Խնդրում եմ առանց ռեպլիկների, էլի ես ասելու թե ես էլ կարող եմ արձագանքել։ Նախագծի դրամաբանությունը լրիվ հասկանալի է, ու ես էլ եմ ձեր կարծիքը կիսում, որ իրեն հարգող լրատվամիջոցը, ինչքան էլ որ այդ լուրը գայթակղիչ, ընթերցող բերով կամ սկանդալային լինի, պետքա չբռնի ու ուղակի վերահրապարակի իր մոտ, որտեվ ինքը դրանով առաջին հերթին անհարգալից վերաբերմունքա ցույց տալիս ընթերցողի նկատմամբ, այսինքն ինքը պետքա ճշտի մի քանի աղբյուրների սեփական դիրքորոշում արտահայտի, նոր եթե համոզվի, որ էլի անանունա, բայց ինքը պատրաստ է այդ պատասխանատվության տակ մտնելու, հետո էլ պատրաստ է ապացուցել, թողանի, բայց օրինակ պարոն Գեղամ Նազարյանի հարցը ես կերկրորդեմ, որովհետև գիտեք ինչ է ստացվում, եւ նաեւ Արեք Նազմանուկյանը մի քիչ ուրիշ տոնայնությամբ տվեց, բայց հարցի բնույթը հետեւյալն էր. Այսինքն մենք ցանով հարցը մասնակի ենք լուծում, մենք օրենքով գրանցված լրատվամիջոցներին սահմանափակում ենք, այդ առումով fake news-ը որոշակի առումով սահմանափակումների է ենթարկվում, բայց իրանք անհավասար պայմանների մեջ են հայտնվում են սունկ սայթերի հետ, որոնք կարող են գրանցվել ինչ-որ անհայտ դոմեյններում, հետո ինչ որ կեղծ նյութեր դնել, Facebook-ով էլ դնել գովազդի տակ ու ավելի մեծ լսարան ունենալ, քան լրատվամիջոցները, որոնք գրանցված են։ Այս առումով, օրինակ, ինչ լուծում դուք կառաջարկեք, եթե հնարավոր է մեր գործընկերների հետ համագործակցելով առաջինց երկրորդ ընթերցում այդ մասն էլ կարգավորենք, որտեվ իրանք լրիվ կանոնակարգից դուրս են գնում։ Պարոն Թունյան, ես կարծում ձեր ես լրիվ կիսում եմ այդ խնդիրները, դրանք առկա են այսօր մեզ մոտ, եւ ես չեմ էլ ասել, որ այս կարգավորմամբ ես փորձում եմ ամբողջությամբ լուծել այդ խնդիրները, ոչ ամենևին։ Այս եղանակով մենք կանխում ենք, ավելի կոնկրետ ասեմ, այս կարգավորման կարգավորումից հետո զանգվածային լրատվության այն միջոցները, որոնք օրենքով զանգվածային լրատվության միջոցներ են, չեն կարողանալու հղում անել fake-երին եւ հետո ազատվել պատասխանատվությունից։ Մենք բոլորս հասկանում ենք, ինչ իրավիճակ է ստեղծվել մեր երկրում, եւ արտաքին ազդեցության եւ ներքին ազդեցության հետեւանքով բացվում են ձեր ասած սունկերը, որոնց վրա իրական լրատվամիջոցները սկսում են, այսինքն սնվում են այդ սնկերից իրական լրատվամիջոցները։ Մենք հիմա կտրում ենք այս ցիկլը, որ լրատվամիջոցները, որոնք ստանձնել են հանրությանը տեղեկատվություն մատուցելու առաքելություն, իրանց առաջնային տեղեկատվության աղբյուրները չհամարեն ձեր նշած այդ սունկ կայքերը եւ չտարածեն տեղեկատվություններ, որոնց ստեղծողի, տնօրինողի եւ նպատակների մասին ընդհանրապես գաղափար չունեն, համաձայն են, որ կդնեն գովազդի տակ fake-եր եւ այլն, ամեն ինչ կարող են անել համացանցի հնարավորություններին ձեռնամբ, բայց սա այլ օրենսդրական ճանապարներով եւ նաեւ համագործակցությամբ, իմ կարծիքով, ձեր նշած հարթակների հետ արդեն պետական մակարդակում մենք կարողանանք որոշակիորեն նվազեցնել ռիսկերը։ Արձագան։ Պարոն Հովանեսյան, ամեն դեպքում ես կխնդրեմ առաջինից երկրորդ ընթերցում եւ ընդդիմության եւ մեր եւ փորձագետների հետ անկախ համագործակցել, եւ եթե հնարավոր կլինի, որտեւ այդ խնդիրն էլ պակաս հրատապ չի, եթե հնարավոր կլինի որևէ ճանապարհ գտնել, պարզ լեզվով ասեմ, ինչի մասին է խոսքը, որ ինչ որ մի հատ fake կայք, որը հնարավոր չի իդենտիֆիկացնել, որի դոմեյնը անհայտ է, որին մենք այսպես թե այնպես չենք կարողանում հասնել, գոնե այդ արգելը Հայաստանում, եթե հնարավոր է, արգելափակվեն։ Այսինքն, եթե որևէ կայք կա, որը իրան դիրքավորել է որպես լրատվամիջոց, բայց իրականում ակնհայտ է, որ դա կեղծ է, կեղծի կատարածում, զրպարտություն, վիրավորանք, բամբասանք, ու որոշ դեպքերում կարող է իրեն ոչ մեկը հղում էլ չանի, բայց ինքը իրանով որոշակի լսարանապահում է, այդ լուրջ սպառնալիք է, որի դեմը պետք է առնել, եթե հնարավոր է առաջինից երկրորդ ընթերցում այդպես անենք, եթե չէ առանձին օրենսդրական նախաձեռնությամբ այդ խնդիրը ամփոփել։ Նախ ասեմ, որ մինչ այս քննարկումն էլ, պարոն Թունյան, ես հանրային հայտարարել եմ, որ առաջինից երկրորդ ընթերցման միջակայքում բոլոր շահագրգիռ կողմերի հետ մեծ քննարկում կկազմակերպենք ազգային ժողովում, իսկ ինչ վերաբերում է ձեր բարձրացրած խնդրին, այդ խնդիրը հավատացած եղեք մշտապես մեր ուշադրության կենտրոնում է, իմ ուշադրության կենտրոնում է եղել, եւ նաեւ համահեղինակների հետ այս նախագիծը կազմելիս էլ այդ խնդիրների կողքով հնարավոր չէր անցնել։ Ինչ վերաբերում է արգելափակելուն կամ այլ կարգավորումներ, ապա սա քննարկման հարց է, որովհետեւ նաեւ կեղծանունով հանդես գալու իրավունք ունեն նաեւ, եւ այստեղ կարող է իրավունքների բախում լինի, այսպես ասած, դրա համար շատ խորը քննարկման առարկա է, ես կարծում եմ, որ մեզ կհաջողվի ամեն դեպքում այդ քննարկումը կազմակերպել, և եթե ոչ այս, ապա այլ կարգավորումներով մեղմել այս խնդիրը, պարոն Թունյան, շնորհակալ եմ հարցին։